Սոչի հանդիպմանը գանք, ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովաևի առաջարկի խիստ մանրամասներ հայտնի չեն, բայց ընդհանուր էությունը պարզ է, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման համատեքստում արձանագրվում է Լեռնային Ղարաբաղի հարցը, լուծումը թողնվում է հետագային։ Բայց Սոչի հանդիպմանը հաջորդած հայտարարության մեջ այդպիսի արձանագրում չեղավ, Լեռնային Ղարաբաղի անվանումը ընդհանրապես չհնչեց։ Մենք հիշում ենք, որ դուք մինչև հանդիպումը ասում էիք, որ շատ կարևոր է, որ Ռուսաստանի Դաշնությունը այդ հանդիպման ժամանակ առաջ տանի իր այդ պնդումները, դա տեղի չունեցավ։ Ես նախ մի զուտ կազմակերպչական հարցի անդրադառնամ, որովհետև պարոն Խովաևը նաև մեր հանդիպման ժամանակ ինքը նեղսրտում է, որ իր անունով է, այո, որովհետև դա ասում է, դա մեծ պատիվ է ինձ համար, դա իրականում Ռուսաստանի առաջարկն է, բայց երբ որ այդ թուղթը եկել է, մենք մեր աշխատանքային լեզվով անդադար ասել ենք Խովաևի թուղթ, Խովաևի թուղթ, ես էլ իրեն և նաև ռուսաստանցի մեր մյուս գործընկերներին ներկայացրի, որ մենք ենք այդպես աշխատանքային ստացվել է, այնպես իրականում դա Ռուսաստանի առաջարկներն են։ Եվ ես Սոչիում Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման և հրապարակային, և ոչ հրապարակային մասում ասացի, որ մենք լիարժեք պաշտպանում ենք և նաև ուզում ենք և պնդում ենք, որ այդ փաստաթղթին հղում արվի հայտարարության արդյունքներով ընդունված տեքստում, բայց նաև ի վերջո քննարկման արդյունքում ռուսաստանցի մեր գործընկերները նաև մեզ հորդորեցին, որ մենք ընդունենք այդ ձևակերպումը, որը վերաբերվում է հետևյալին, որ մշակումների հիման վրա կշարունակեն աշխատանքը հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, գործնականում հիմա մենք այդպիսի մշակումներից մեկը հենց ձեր հիշատակած փաստաթուղթն է, և Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները եկան այն կարծիքին, որ այս փուլում այդպիսի հղումը բավարար է, կարող ենք բավարար և կոմպրոմիսային համարել, և մենք դրան համաձայնվեցինք պարզապես փակուղի չստեղծելու և ԵՌԱԿՕՄ նոր հայտարարության ընդունման միակ խոչընդոտողը չլինելու համար։ Սա է եղել ամբողջ պատմությունը։ Այդ հանդիպումից հետո Ռուսաստանի նախագահը հայտարարեց, որ չհաջողվեց ցավոք բոլոր նախնական պայմանավորվածությունները փաստաթղթում, որպեսզի տեղ գտնեն, հայկական դիվանագիտական շրջանակները խոսում էին, որ հայկական կողմից Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը չստացվեց մտցնել, բայց եղան զիջումները նաև ադրբեջանական կողմից, ինչ էր պահանջում ադրբեջանը, որը տեղ չգտավ փաստաթղթում։ Դե գիտեք, ես այդպես չէի ձևակերպի, ես կձևակերպեի հետևյալ կերպ, որ ի վերջո աշխատանքի արդյունքում ստացվել է մի փաստաթուղթ, որի հետ բոլորը համաձայնվել։ Այսինքն գիտեք, ինչ այնտեղ ըստ էության մենք գալիս ենք և խոսում ենք, շարունակում ենք շատ դեպքերում մեր հրապարակային հայտարարությունների շուրջ քննարկում անել։ Ինչ է ուզում Ադրբեջանը, ինչ էր ուզում, կամ ինչ ըստ էության, եթե նայենք Սոչին նախորդած վերլուծությունները, մեկնաբանների, փորձագետների և այլն, այնտեղ ամեն ինչ ասվում էր։ Եվ Ադրբեջանը ինքն էլ է ասում, թե ինչ է ուզում, և մենք մի սեղանին դրվել է մի փաստաթուղթ, որի տակ համաձայնվել ենք մենք ստորագրել, կամ մենք համաձայնվել ենք ընդունել այդ փաստաթուղթը։ Պարոն վարչապետ, Եվ համարում ենք օգտակար, Սոչիի փաստաթուղթը համարում ենք օգտակար։ Ռուսական առաջարկը դեռ շրջանառվում է, և հիմա հետագա բանակցությունները, խոսակցությունները, պրոցեսները ինչ սկզբունքների շուրջ են ընթանում։ Տեսեք, երբ որ ասում ենք ռուսական առաջարկը դեռ շրջանառվում է, առաջին հերթին այդ հարցի պատասխանը պետք է տա Ռուսաստանի Դաշնությունը։ Մենք ասել ենք, որ դա մեզ համար ընդունելի է։ Հիմա շրջանառվում է, թե չէ, այդ հարցի պատասխանը պետք է տա Ռուսաստանի Դաշնությունը։ Կարծում եմ մենք պետք է հարցնենք երևի, որ տա։ Մենք հարցնում ենք, և
մենք ստացել ենք պատասխան, բայց ես կարծում եմ, քանի որ թեման դարձել է հրապարակային, Ռուսաստանի Դաշնության նախագահի Վոլդայ ակումբում արած հայտարարությունից հետո, այո, ես ձեր հարցը վերահասցեագրում եմ Ռուսաստանի Դաշնությանը և թող Ռուսաստանի Դաշնությունը հրապարակային պատասխանի։ Շատ լավ։